Մայիսի 39-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները շփման գծի հյուսիսային և արևելյան ուղությամբ խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զենք և ականանետ։ Արցախի պաշտպանության բանակից հայտնում են, որ ժամը 11:40-ի սահմաններում ադրբեջանական կողմը նախնական տվյալներով 60 մմ տրամաչափի ականանետից 7 ական է արձակել ՊԲ-դիրքերից մեկի ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի հրադադարի խախտման մասին, հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Մայիսի 30-ի ժամը 11:00-ի դրությամբ իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Միջտեմում եվրոպական քաղաքական գագաթնաժողովի շրջանակներում Եվրամիությունը մայիսի 31-ին մեծ հանդիպում է նախապատրաստում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Համալիևի, Ֆրանսիայի և Գերմանիայի առաջնորդներ Էմանուել Մակրոնի և Օլաֆ Շոլցի, ինչպես նաև եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջև։ Կարող եմ հաստատել, որ հանդիպում է լինելու Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ, վաղը մեծ հանդիպում է լինելու նախագահ Մակրոնի և կանսլեր Շոլցի հետ։ Սա մեր համար մեծ գործ է, որին մենք երանդագին նախապատրաստվում ենք, ասել է Եվրամիության բարձրաստիճան ներկայացուցիչը։ Հայաստանի փոխվարչապետ Մեր Գրիգորյանը նշել է, որ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցի շուրջ Հայաստանը մշտապես պատրաստ է խոսել, իսկ միջանցքի հարց չի քննարկվել ու դա կարմիր գիծ է Հայաստանի համար։ Այս մասին փոխվարչապետն ասել է լրագրողների հետ զրույցում։ Փոխվարչապետը շեշտել է, որ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցով երկկողմ աշխատանքային խմբի աշխատանքի մեկնարկի պահից անձամբ ինքը և պաշտոնական Երևանը մշտապես տեղեկացրել են բոլորին, որ Հայաստանը պատրաստ է քննարկել ապաշրջափակման հարցերը կարևորագույն երկու կոնցեպտի շրջանակում։ 1 տոննա կոկայինի գործով Միրան Պողոսյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, այս մասին հաղորդագրություն է տարածել ազգային անվտանգության ծառայությունը։ Հաղորդագրությունում ասվում է ազգային անվտանգության ծառայության քնչական գլխավոր վարչությունում նախաձեռնված և իրականացվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարված լայնածավալ քնչական և վարութային այլ գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալների հիման վրա քննիչի միջնորդությամբ հսկող դատախազի կողմից որոշումներ են կայացվել, նաև հանցավոր խմբի անդամներ Մրքենի ՍՊ ընկերության փաստացի սեփականատիրոջ Միրան Պողոսյանի, նույն ընկերության տնորեն ԼԱ-ի և պահեստապետ ՍԳ գեի նկատմամբ խմբի կազմում նախաքննական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ապօրին իրացնելու և առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի մաքսանենգություն կատարելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին։ Վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանքը, Միրան Պողոսյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Մոսկվայի վրա գրող անօթաչուների նպատակը մայրաքաղաքի քաղաքացիական օբյեկտներն էին, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Ռուսաստանի Դաշնության ռազմական գերատեսչության ղեկավարի խոսքով այսօր առավոտյան Կիևը ահաբեկչություն է իրականացրել Մոսկվայի և Մերձ Մոսկովյան շրջանի քաղաքացիական օբյեկտների վրա։ Հարձակմանը մասնակցել է 8 ինքնաթիռի տիպի անօթաչու թռչող սարք, բոլորը ոչնչացվել են։ Բոստոնի դիթի Garden մարզադաշտում կայացել է արևելյան կոնֆերանսիայի եզրափակչի 7-րդ խաղավորում, Boston Celtics-ն ընդունել է Miami Heat-ին, հանդիպումն ավարտվել է հյուրերի հաղթանակով 103-84 հաշվով։ Տանտերերի կազմում WWE-ը ձևակերպել Jason Tatum-ը, նա ունի 14 միավոր և 4 արդյունավետ փոխանցում։ Շարքի հաշիվը 4-3 է հոգուտ Miami, ինչի շնորհիվ թիմը դուրս է եկել NBA-ի եզրափակիչ Miami-ի հանդիպի Denver Nuggets-ի հետ, որն իր սերիայում հաղթել է Los Angeles Lakers-ին։